Ողջույն սիրելիներս, այսօր հունվարի 15-ն է։ Ինչպես արդեն 3-ը ասացի, Լուսինը երկու օր գլինի նույն դիրքում, այսինքն այսօր դարևս Լուսնային 22-րդ օրն է։ Բայց Լուսինը գտնվում է կշեռք նշանում, և այս տեսանյութում կխոսեմ այդ մասին։ Լուսինը, եթե գտնվում է կշեռք նշանում, դա հարստության, գեղեցկության Վեներա մոլորակի տունն է։ Սկզբունքներ եւ warkagit։ Եթե Լուսինը մտնում է կշեռք նշան, մենք կրկին սկսում ենք փնտրել ներփագեղություն եւ թեթեւություն ճանոթությունը զգացմունքների կրկոտ դրսեւորումը անընդունելի է բոլորովին անտեղի եւ ոչ ճիշտ ժամանակին այս օրերին ձեզ հաջողություն կը բերի ձեր հավասարակշռությունը եւ ներփագեղությունը ցանկություն կունենակ լինել շքեր եւ էլիտար արդարության պետք է հասնել ոչ թե ուժի միջոցով այլ լավ դիվանագիտությամբ Եթե փորձեք խախտել հանգիստը ընդհանուր ընդունված սոցիալական նորմերը, ապա կարող եք հայտնվել արճակատման առաջ։ Աշխատանք եւ կարիերա։ Սա բoreնապաստ շրջանը՝ իրավաբանների, իրավապահների, քաղաքական գործիչների, հոկեբանների, հասարակական աշխատանքողների համար։ Լավ բoreնապաստ տկանացի գերեզքության ոլորտում աշխատողների համար։ Այժմանակահատվածում ծաղկում են գեղեցկության սրահները։ Շքեղ հագուստի եւ կոսմետիկայի վաճառքը նույնպես։ Հիանալի կլինի, եթե աիցելեք, որ սեհարդարի մոտ նոր սանարվածքի եւ նոր կտրվածքի համար։ Ովքեր ունեն տոնակատարություններ, նորաձևության ցուցահանդեսներ, ծութադրումներ, ներկայացումներ, ապա հաջողությամբ կավարտվին։ Ինչպես նաեւ այս շրջանը բարենպաստ է մերսման մասնագետների, լուսանկարիչների եւ արվեստագետների համար ֆինանս Այս քանի օրեր ձեզ կբերեմ ֆինանսական հաջողություններ, արժեքավոր պայմանավորվածություններ։ Այնինչ գնaik այս երկու օր, դա կլինի շատ գեղեցիկ, եւ եթե ճիշտ ընտրեք, առաջնորդվեք իմաստությամբ, ապա նրանք ձեզ երկար կծառայեն եւ կլինեն շատ դիմացկուն։ Ովքեր սիրում են յուրահատուկ եւ բացառիկ իրեր, օրինակ կոլեկցիայի համար, ապա այս օրերը հիանալի են դրա համար։ Համենայն դեպս այս օրերը շատ գայթակղիչ են։ Չապազանց տան կարժակ իրեր գնելու համար։ Հիանալի ժամանակաշրջան է, որտիսի գեղեցիկ եւ շքեղ իրեր գնեք տան համար։ Կահույք, գեղեցիկ արվեստի գործեր, հնաոճ իրեր, ինչպես նաեւ հագուստ եւ օծանելիք։ Սեր եւ հարաբերություններ։ Ներդաշնակ եւ պարզ սիրո օրեր են։ Հարաբերություններում կլինեք շատ զգացմունքային եւ անկեղծ։ Ոմանք հիմք կդ կդնեն ամուսնական կյանքի։ Գնեշան វិញ կամ ամուսնության առաջարկ կանեն կամ կստանան։ Այս երկու օրը հիանալի է ամուսնության համար։ Այսօր հետևեք ձեր բոլոր խոսքերին, քանի որ շատ կարևոր է թե ինչպես եք արտահայտվում։ Եթե ցանկանում եք որևէ ծպավորություն թողնել կամ ձեր սիրելին ձեր մասին ավելի ավելի իմանա կամ սկսի ձեզ ճանաչել, ապա այս քանի օրը կարող եք ծաղիկներ կամ նվերներ անել։ Ծաղիկները կարևոր չէ կգնայք թե կքաղեք դաշտից։ Խանի որ ու կապ ունի միայն ցանկությունը որ ձեր սիրելիներին երջանիկ դարձնեք։ Բարենպաստ չէ ալկոհոլի չարաշահման գրեհիկության համար։ Կոպտությունն ու շտապողականությունը կարող են փչացնել ամեն ինչ։ Պետք է լինել པարզ, հարաբերություններում մաքուր, նրբագեղ, ներդաշնակ եւ համբերատար։ Ինչպես են երեխաները իրենց դրսևորում այս օրերին։ Երեխաներն ավելի խաղаղեն։ Տրամադրված են լինում շատ շփվելու։ Ձգտում են լինել իշխող, իսկ արթարության ձգտումը իրենց ներկայանում է վեճերի մեջ։ Օգնեք նրանց գտնել արդար լույսը, սովորեցրեք նրանց ճափավորություն եւ զսպվածություն։ Երեխայի հետ փոքր շահավետ պայմանագիր կնկեք։ Թողեք թոր իրեն դիմահարդարի, եթե ցանկանում է, իհարկե միայն աղջիկներին։ Եթե կարծում եք, որ ավելորդ խաշ ունեք, ապա ճիշտ ժամանակն է սկսել դրանք կորցնել։ Այերկու օրը շատ շարժվեցի, ֆիզիկական շատ աշխատանքներ կատարեց, զբաղվեց սպորտով այնքան, մինչև քրտնարտադրություն լինի եւ շատ առատ։ Օվկեր դիետա չեմ փահում, ապա կարող եք ուտել ամեն ինչ, խաղցեր եւս։ Իսկ մայրամուտից հետո փորձեք չսնվել կամ թեթե ուտելիքներ керек։ Փորձեք հնարավորինս շատ հանգստանալ, քանի որ գրգռվածությունը շատ վատ կնրադառնա ձեր առողջության եւ տեսքի վրա։ Հավելեմ նաեւ մաշկի ծերացման վրա ցանրվածքներ Եթե լուսինը կշերտ նշանում է ապակտերված մազերը շատ ուշ են աճում բայց նրանց կառուցվածքը չի փոխվում Մաշկի խնամք շատ բարենպաստ օրեր են կոսմետիկ ծառայությունների համար Բոլոր տեսակի մաշկի խնամքի համար Շրջապատեք ձեզ գեղեցկությամբ եւ հարմարավետությամբ դա ձեր առողջության համար շատ լավ է Այդ օրերին փորձեք հանգստանալ ձեր շատ հաճելի մարդկանց շրջապատում ովքեր հոգով ձեզ մոտ են Գեղեցիկ բնապատկերներն ու հաճելի երաշտությունը կօգնեն ձեզ հանգստանալ եւ շողվել ձեր յարթերի վրա ալդող պահերից։ Այս երկօրը լավագույն տարբերակն է ամեն դիմահարդարումը նուրբ երանգներով նաեւ զգեստը։ Կշերտ կանaik կարող են դժ գոհել իրենց արտաքինից, բայց հավատացեք, դա միայն ձեր կարծիքն է։ Խոয়েরի եւ խեցգետինների մոտ կարող են առաջանալ ալերգիկ ռեակցիաներ։ Ցուլերը, գույսերը եւ այտացությունները կարող են մաքրել մաշկը, նաեւ դիմակներ եւ կոմպրեսներ դնել։ Խեցգետինները եւ կարիճները կարող են գոլորշու լոգան կնտնել բուսական բույրով։ Բարենպաստ է դեմքի եւ ողանոցի պլաստիկ վիրահատությունները, ինչպես նաեւ քթի, ականջների, գզակի ձևի շդգման, մազերի ֆոլիկուլների փոխպատվաստման, ինչպես նաեւ վնասված հոնքերի եւ թարթիչների վերականգնման համար։ Ինչպես նաև բարենպաստ ժամանակ է օ ծանելիկ գնելու։ Կշորք կանայք գնահատում են դասական նրբագեղ բույրերը։ Ովքեր սիրում են դարչինի եւ մանդարինի բույրերով օծանելիկներ, օծանելիկներ ապա կարող եք գնել այս շրջանում։ Կարող եք մարզումներ անել աճկերի շուրջ, վարժություններ անել ողնաշարի ճկունության համար։ Ինչպես նաև ամբողջ մարմնի մերսսում։ Մաշկը այս օրերին կընդունի բոլոր օգտակար նյութերը, որոնք եթերային յուղերից պատրաստված կլինեն։ Եթե դուք ինքն եք նետեք որևէ բաներ պատրաստում ձեր դեմքի համար, ապա լավ կլինի ավելացնեք մի փոքր եթերային յուղ։ Աջկերի մարզումներ կարող եք անել անգամ, են, եթե, նայեք, հաճախ երկընկի։